Ողջույն Պարդա TV-ի մեր սիրելի հետևորդներ, այսօր մենք հյուրընկալել ենք Mental Lab, մենթալ թվաբանության դպրոցների հիմնադիր Լիլիթ Մաթևոսյանին։ Ողջույն Լիլիթ, շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Ողջույն սիրելի Էլիզա, ես եւս շնորհակալ եմ, շատ ուրախ եմ այստեղ գտնվելու համար։ Ինչպես ստացվեց, որ ձեր մասնագիտական ուղղվածությունն ուղղեցիք հենց այս ոլորտում և որոշեցիք հիմնել մի դպրոց, որն այսօր դպրոցների ցանց, որը այսօր վստահաբար կարող ենք ասել, որ Հայաստանում մեծ դիրքեր է գրավում։ Թերևս պատմությունը մի քիչ առեղծվածային թվա, բայց մենթալ թվաբանության մեթոդը դեռևս չճանաչելով և չիմանալով նրա գոյության մասին, երբ զբաղվում էի մաթեմատիկայով, միշտ համոզված էի, որ մարդու գլխուղեղը ունակ է ավելիին և հատկապես երեխաների գլխուղեղը կարող է բացահայտել նոր հորիզոններ, սակայն չգիտեի, թե ինչպես կարող եմ հասնել դրան։ Եվ ճանաչելով արդեն մենթալ թվաբանության մեթոդը, մտածում եմ, որ դա հենց այն ուղղությունն է, որով մենք կարող ենք բացահայտել այնպիսի հնարավորություններ, որոնց մասին մինչ այժմ յուրաքանչյուրը չգիտեր, որ կարող է և կարող է ավելին, քան մտածել է մինչ այժմ։ Իսկ ի՞նչ փոփոխություններ են նկատվում երեխաների կամ մարդկանց մոտ, ովքեր որ սկսում են կիրառել մենթալ թվաբանությունը իրենց կյանքում։ Ինչքան էլ որ հետաքրքիր է, բայց տեղի են ունենում շատ ներքին փոփոխություններ։ Երեխաները կամ մարդը, անհատը դառնում է ավելի ինքնավստահ, քանի որ նա իր մեջ բացահայտում է նոր ուժ, ճանաչում է իրեն ավելի լավ, այսինքն բերում է ինքնաճանաչման, ավելի ոգևորված է լինում, հավասարակշռությունն է պահպանում և սկսում է իր առջև դրված մարտահրավերներին ավելի հանգիստ վերաբերվել, ինչպես նաև զարգանում է նրա ստեղծագործականությունը։ Այ ընդունված մի այսպիսի կարելի է ասել կարծրատիպ կա, որ միայն երեխաները կարող են զբաղվել մենթալ մտածողությամբ և միայն երեխաները կարող են յուրացնել այդ գիտելիքները։ Դա ինչքանով է համապատասխանում իրականությանը։ Արդյոք մեծահասակները չեն կարող դիմել ձեր դպրոց և ստանալ բավարար գիտելիքներ, որոնք կարող են կիրառել իրենց կյանքում։ Միանշանակ դա այդպես չէ, քանի որ մենթալ թվաբանությամբ կարող են զբաղվել ցանկացած տարիքում, մեծահասակները ևս, նրանք ամրապնդում են իրենց հիշողությունը և մենթալ թվաբանությունը նրանց օգնում է ոչ միայն կարիերային առաջընթացի, իրենց առօրյա աշխատանքի մեջ, այլև հենց առօրյա կյանքում, երբ նրանք դառնում են, ինչպես նշեցի, ավելի հավասարակշռված և առօրյա մարտահրավերներին հանգիստ նայելով։ Եթե մենք դիտարկենք, օրինակ, մենթալ թվաբանության մարզիչներին, ովքեր իմ սերնդի անձինք են, բնականաբար, ավելի ցածր տարիքում նրանք չեն սովորել մենթալ թվաբանություն և մենթալ թվաբանության մեթոդին սկսել են տիրապետել հենց չափահաս ժամանակ, մեծ տարիքում, և հենց իրենք նշում են այն ներքին փոփոխությունները, որ մեթոդը տվել է իրենց, թե սովորելու ընթացքում և առավել ևս դասավանդելիս։ Օրինակ, ի՞նչ փոփոխություններ են տեղի ունենում, եթե կարճ նկարագրենք։ Եթե նկարագրեմ ավելի բարձր տարիքի մարդկանց դեպքում, մենք կարող ենք ասել, որ նույնիսկ մեծահասակները խուսափում են ծերունական հիվանդությունից կամ հիշողության կորստից, և բազմաթիվ երկրներում ընդունված է, որ ավելի մեծ տարիքում սկսում են մարդիկ հաճախել այսպիսի դասընթացների։ Ցավոք, Հայաստանում դեռևս չունենք այս տենդենցը, բայց լիահույս եմ, որ մի օր ունենալու ենք։ Ես էլ եմ լիահույս, որ կունենանք, որովհետև իրականում բավականին կարևոր է մենթալ մտածողությամբ և մենթալ թվաբանությամբ զբաղվելը, հատկապես մեծահասակների պարագայում, որովհետև մեր առօրյա կյանքում այնքան շատ ինֆորմացիա ենք ստանում, որ չենք հասցնում դա մարսել և հետո մտապահել և հիշել դրա մասին։ Իսկ օրինակ դասընթացների ընթացքում ի՞նչ մեթոդներ են կիրառվում, որպեսզի ավելի հետաքրքիր այդ գործընթացն ու պրոցեսը երեխաների համար դառնա, որովհետև մերօրյա տեխնոլոգիաները այնքան հագեցած են, որ երեխաներին դժվար է կարծես թե դասավանդման ավանդական ինչ-որ մեթոդներով դասավանդել։ Այ դուք ի՞նչ մեթոդներ եք կիրառում։ Իհարկե, բնականաբար ճիշտ եք։ Ինչպես նշեցի, մենթալ թվաբանությամբ կարող են զբաղվել ցանկացած տարիքում, սակայն յուրաքանչյուր տարիքի համար պետք է ծրագիրը, ինչպես նաև մեթոդները համապատասխանեցված լինեն տարիքային առանձնահատկություններին։ Մեր ծրագիրը հիմնականում ուղղված է երեխաներին, հետևաբար մենք ավելի շատ կիրառում ենք խաղային մեթոդներ, ավելի տեսողական, հետաքրքրաշարժ, բազմաբնույթ նյութեր ենք օգտագործում, որպեսզի նրանց դասը դառնա ավելի հետաքրքիր, որի հետևանքով նրանք մենթալ թվաբանության դասերին գալիս են ոչ թե պարտադրված, այլ մեծ սիրով, մեծ սիրով կատարում են իրենց տնային առաջադրանքները և անհամբերությամբ սպասում են հաջորդ դասին։ Իսկ քանի որ հիմա մեր դպրոցներում ավանդական դասավանդման մեթոդներն են հիմնականում կիրառվում և կարծես թե այդքան էլ ուշադրություն չի դարձվում մենթալ մտածողությանն ու մենթալ թվաբանությանը, ի՞նչ կլինի, եթե մի օր դպրոցներում նաև դասավանդվի մենթալ թվաբանությունը և արդյոք դուք տեսնում եք դա ապագայում։ Կարծում եմ, որ դա պարզապես հրաշալի կլինի, քանի որ մենթալ թվաբանությունը կարող է նոր շունչ բերել և ընդհանրապես դասավանդման նոր մեթոդներ ու նոր հոսք բերել թարմության դեպի մեր դպրոցներ։ Այս պահին դպրոցներում մի փոքր փորձ արվում է ինտերակտիվ մեթոդների կիրառման, բայց մենթալ թվաբանությունը լրիվ այլ տեսակ է և իրոք հավատում եմ, որ մի օր մենթալ թվաբանությունը կարող է դառնալ մեր դպրոցներում պարտադիր ուսումնասիրության առարկա երեխաների համար։ Ապագա ի՞նչ ծրագրեր կան, որոնց մասին կարող ենք խոսել։ Ապագայում դպրոցի հեռավոր ապագան, եթե դիտարկեմ, տեսնում եմ որպես համազգային հարթակ, երբ յուրաքանչյուր հայ երեխա, անկախ նրանից, թե որտեղ կգտնվի, հնարավորություն կունենա զբաղվելու մենթալ թվաբանությամբ։ Այդ նպատակով մենք ներդնում ենք ոչ միայն գործող մասնաճյուղեր, այլև թվային հարթակներ, որտեղ երեխաները կկարողանան միանալ և օնլայն ձևով ևս ուսումնասիրել այս մեթոդը և կիրառել մեթոդը իրենց առօրյայում, ինչու չէ, նաև իրենց ուսումնառության ընթացքում։ Սիրելի Լիլիթ, ի՞նչ առաքելություն ունի ձեր աշխատանքը ըստ ձեզ և ի՞նչ սկզբունքով եք կյանքում առաջնորդվում, հետաքրքիր է իմանալ։ Եթե աշխատանքը ընդհանուր նկարագրեմ որպես առաքելություն, ապա անընդհատ մտածելով, թե ինչ ենք մենք այսօր սովորեցնում մեր երեխաներին և արդյոք մենք գիտենք, թե ինչ սովորեցնել, որպեսզի 10 կամ գուցե 20 տարի հետո իրենց պետք լինի այդ գիտելիքը, այն չլինի նվազ կարևոր, քան այսօր մենք տվել ենք, ապա եկել եմ այն եզրահանգման, որ ամենալավը, որ մենք կարող ենք անել այս սերնդի համար, հենց նրանց գլխուղեղի մարզումն է։ Որպեսզի հետագայում, անկախ նրանից, թե մեր երկրի կամ գուցե երկիր մոլորակի առջև ինչ մարտահրավերներ են որ լինեն, նրանք պատրաստ լինեն այդ մարտահրավերներն ընդունելու, այսինքն լինեն մարզված գլխուղեղով։ Կլինի դա արհեստական բանականություն, թե մի ուրիշ բան, որի մասին այսօր չգիտենք, թե տիեզերքի ուսումնասիրություն, գուցե բժշկության ոլորտում նոր ուսումնասիրություններ ու բացահայտումներ։ Ամենակարևորը, որ երեխաների և հետագայում որպես մեծահասակներ նրանց գլխուղեղը պատրաստ լինի այս նոր մարտահրավերներն ընդունելուն։ Շատ հետաքրքիր և կարևոր անկյունաքարային դիտարկումներ արեցիք, շնորհակալ եմ շատ։ Եվ այստեղ կուզեի եզրափակենք մեր այս հետաքրքիր զրույցը մի քանի, այսպես ասած, մեթոդներով, որոնք, օրինակ, կարող են մարզել մեր գլխուղեղը, ինչ կարող ենք, օրինակ, ձեռքի շարժումներ կան, որոնք կիրառելով կարող ենք մարզել մեր գլխուղեղը։ Կարող ենք մեր հանդիսատեսի, մեր հետևորդների համար մի երկուսը ցույց տալ, որոնք իրենք առօրյա կյանքում կկարողանան նաև կիրառել։ Սիրով, իհարկե, ձեռքերի շարժումները մեծապես կախված են գլխուղեղի մարզման հետ։ Կարող եք նաև համացանցում փնտրել, խոսքս բոլորին եմ ուղղում, ձեռքերի այդպիսի շարժումներ, երբ ձեռքերը հավասարապես կարող են նույն շարժումները անել կամ, օրինակ, տարբեր շարժումներ և միևնույն ժամանակ Այսպես։ Այո, օրինակ, սա վարժություններից մեկն է։ Այդպիսի բազմաթիվ օրինակներ կան և կօգնեն մարզել գլխուղեղը, բայց եթե ընդհանուր առմամբ դիտարկենք, թե ինչպես է մարզվում մեր գլխուղեղը, մենք նրան անընդհատ պետք է տանք այնպիսի առաջադրանքներ, որոնք իր համար դժվար են կատարել։ Օրինակ, ինչ-որ մեկի համար դժվար է սովորել անգլերեն, հետևաբար նա պետք է զբաղվի դրանով։ Ինչ-որ մեկի համար դժվար է ձախ ձեռքով գործողություններ անել, նա կարող է որոշել և, օրինակ, առավոտյան ձախ ձեռքով մաքրել ատամները կամ, օրինակ, դուռը բացել ձախ ձեռքով։ Ինչ-որ մեկի համար անգլերենը հեշտ է, բայց չինարեն սովորելը դժվար է, հետևաբար կարող է սկսել չինարեն սովորել։ Այսինքն՝ մեր գլխուղեղին պետք է բեռնել, նրան պետք է տալ այնպիսի առաջադրանքներ, որոնք իր համար դժվար են, և նա պետք է ջանք թափի դրանք հաղթահարելու համար։ Սա թերևս ընդհանուր կանոնն է։ Շնորհակալ եմ շատ գեղեցիկ եւ կարեւոր հարցազրույցի համար։ Սիրելի հետևորդներ, մենք ավարտեցինք մեր գեղեցիկ հարցազրույցը, իսկ դուք տվեք բարդ առաջադրանքներ ձեր գլխուղեղին, մարզեք ձեր ամբողջ համակարգը, որպեսզի գրանցեք հաջողություններ կյանքում։ Հետևեք մեզ, բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք ապագա հետաքրքիր հարցազրույցները։ Ձեզ հետ Էլիզա Գալուստյանն էր։